Ըստ խնդրի ունենք 5 գլխարկ, 3 սպիտակ եւ 2 սև։ Տրամաբանական խաղի ժամանակ 3 մասնակցի աչքերը փակում են եւ յուրաքանչյուրի գլխին դնում են մեկական գլխարկ։ Այնուհետև մասնակիցները աչքերը բացում են եւ յուրաքանչյուրին հարցնում են. արդյոք կարող է ասել, թե ինչ գույնի գլխարկ է իր գլխին։ Առաջինը պատասխանում է ոչ, երկրորդը նույնպես, իսկ երրորդը ասում է սպիտակ։ Պետք է գտնենք, թե ինչպես նա հասկացավ։ Նկատենք, որ եթե առաջին մասնակիցը իր աչքերը բացեր եւ տեսներ մյուս երկուսի գլխին դրված սև գլխարկներ, նա միանշանակ կասեր սպիտակ, սակայն քանի որ նա ասել է ոչ, այստեղից եզրակացնում ենք, որ երկու սև գլխարկ չկա։ Այնուհետև, եթե երկրորդ մասնակիցը իր աչքերը բացեր եւ տեսներ ինչ-որ մեկի գլխին սև գլխարկ, օրինակ, երրորդի գլխին սև գլխարկ, նա գիտի, որ երկու սև գլխարկ չկա, նա միանշանակ կասեր սպիտակ, սակայն քանի որ նա եւս ասել է ոչ, հետեւաբար նա սև գլխարկ չի տեսել եւ ուրեմն երրորդի գլխին եւս չի կարող լինել սև գլխարկ։ Այստեղից էլ երրորդը հասկացավ, որ իր գլխին սպիտակ գլխարկ է։